Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյան. Մոտ 2 տասնամյակ իշխանության ղեկը ստանձնած հանրապետականները վստահեցնում են, թե գտել են երկրի առողջացման դեղատոմսը։ Կուսակցության համապետական ցուցակի առաջնորդներից Բժիշկ Արաբաբլոյանն այսօր Արագածատնի մարզում հայտարարեց, թե ի վերջո գտել են նաև հանրապետության գլխավոր վիրաբույժին։ Հանրապետականը փոխեց բովանդակությունը։ Նա գնահատեց, որ ինքը պետք է սկսի բարեփոխումները իրենից և գտնի այն գլխավոր վիրաբույժին, որը կարող է բուժել մեր տնտեսությունը, մեր հասարակությունը, մեր պետությունը։ Եվ ավազի ես խոսքը տալիս եմ մեր գլխավոր վիրաբույժին, պարոն վարչապետին։ Երկիրը առողջացնող հանրապետականների վիրաբույժը հարթակին մոտեցավ փոքրինչ հիվանդ։ Ներեցություն եմ խնդրում իմ ձայնի համար, դա քարոզարշավի հետևանք չի, ուղակի մրսացրել եմ։ Խզված ձայնով ներկայացրեց ծրագրերը, բայց խոստացավ նոր որակի Հայաստան։ Մենք ինչպես այս 6 ամիսը պարբերաբար հաշվետվություն ենք տվել, գալու ենք և ձեր առաջ պատասխան ենք տալու։ Ձեր լավ տրամադրություն, ուրա։ Կարեն Կարապետյանը աշտարակցիներին վստահեցրեց, թե նոր կառավարության օրոք տնտեսությունն ակտիվացել է։ Մենք ունենք արդյունաբերության այս 16.1%։ Ընդ որում, այս 16.1%-ի մեջ մենք ունենք 107% հանքարդյունաբերություն, 109% գյուղատնտեսություն, 130% մետալուրգիա, 147% IT ոլորտ, 150% խմիչքների արտադրություն։ Ոլորտ առ ոլորտ թվարկելով տնտեսական աճի ցուցանիշները, Կարապետյանը ինքը շտապեց հայտարարել. արձանագրված աճը միայն թվերով է արտացոլվում։ Անդրամաբանություն չկա, որ կա տնտեսական թվերի աճ և մեր կյանքի որակի փոփոխություն չկա, որտեղ մենք պետք է անցնենք մի ժամանակահատված, երբ որ տնտեսության այս թվերը վերում են նրան, որ մեր կյանքը չի վատանում այս պահին, եթե նման թվեր չունենք, և մենք կամաց-կամաց գալու ենք հասնենք այն հագեցման կետին, որից հետո կյանքի որակը փոխվելու է։ Վարչապետից բացի հանրապետականների նախընտրական ծրագիրն այսօր մանրամասնեց նաև արտարադատության նախարարը։ Ցուցակի երրորդ հորիզոնականը զբաղեցնող Արփինե Հովանիսյանը հայտարարեց, որ գյուղատնտեսության զարգացման համար մշակել են հատուկ ծրագիր։ Պահի դրությամբ պետական բյուջեից հատկացված է 120 միլիոն դրամ, որը ուղղվելու է գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման տոկոսների սուբսիդավորմանը։ 9%-ից 7%-ը պետությունը վերցնում է իր վրա և հնարավորություն է տալիս գյուղացուն կամ գյուղացիական աշխատանքով զբաղվողին գյուղացիական տնտեսությանը 2%-ով ձեռքբերեն գյուղատնտեսական տեխնիկա։ Արագածոտնի մարզում ըստ նախարարի կարևորելու են նաև տուրիզմի զարգացումը։ Մինչև տարեվերջ մարզում ակնկալում են 44 միլիոն դոլարի ներդրում, մոտ 1000 աշխատատեղ։ Սահմոսավան համայնքում կմեկնարկի իր տեսակի մեջ յուրահատուկ տուրիստական կենտրոն և շարժվող կամուրջը, պտղատու այգիները և այլն, իրենք հնարավորություն կտան իրականում ցույց տալ ոչ միայն Հայաստանի Հանրապետությանն ու հարակից տարածաշրջանը երկրներին, այլև առհասարակ աշխարհին ցույց տալ, ինչ ունենք մենք, որ միայն մենք գիտենք, բայց մենք ուզում ենք իրականում ցույց տալու բոլորը տեսնեն մենք ինչ ունենք։ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ հանրապետականները եղան նաև Եղվարդում ու Ապարանում։ Հանրապետական կուսակցության քարոզարշավի գլխավոր դերակատարությունը ստանձնած վարչապետն այսօր ևս քաղաքից քաղաք էր շրջում ծառայողական մեքենայով, իսկ նրան ուղեկցում էին պետավտոտեսչության մի քանի գումարտակներ։ Բեմ հրավիրել